ֆուտբոլային սուլիչից հետո ձեր ուշադրությանը կներկայացնենք նաև մրցող թիմերի կազմերը, խաղը սկսվա մուկ կապույտ կարելի է կատարել, Գևոր Կասպարովն ուղիղ կենտրոնով է, Վեի Գուիգանովը արդեն մտան տուգանային հրապարակ, բայց Նոին Վալմերսոնի փոխանցումը բացարձակապես աջող չէր, Լուբամբո Մուսոնդա, միայնակ էլ Մուսոնդան, բայց այստեղ միայն ու միայն օտնկայս ծափահարություններ Վահագն Այվազյանին, ով կարողացավ հերացնել գնդակը, բայց գրոհը չի ավարտվել, Ալեքս փոխանցում տուգանային հրապարակ, և Ռումյանով Սեփյան, այստեղ փոխանցում կենտրոն, Վաչեր, և այստեղ շատ լավ փոխանցում է Ալեքսանդր Ջոկովիչ, փոխանցում տուգանային հրապարակ, և այստեղ հակագրոյի չկարողացան հասնել, չկա կանոնների խախտում, և Ինիացը գնդակով է, կարելի է լավ փոխանցում կատարել, հարված, և գնդակը փոքր շեղությամբ Ալեքս Ջունիորը, խաղի ընթացքում փոխանցում տուգանային հրապարակ, ափսոս, վատ կասեցրեց գնդակ Երկվիչ, լավ փոխանցում էր, բայց կարողացավ վերը պարզելու լուսատախտակը, հարված, և ուղիղ Գևոր Կասպարովի ձեռքերին, Ինյացը առաջին խաղակեսում ամենադեպս մեկնարկում բավական հաջող էր գործում, չկա խաղից դուրս, չկա փոխանցում տուգանային հրապարակ, և վերջին վարկյան Մուսոնդային է նախընտրում, Խաչատրյան փոխանցում տուգանային հրապարակ, ոչինչ այստեղ չկա, շատ լավ փոխանցում է, Ջոկովիչը հասնելու է գնդակին, Գևոր Կասպարովը լքել է իր տեղը, բայց թիմակից չկա, Վալմերսոն, հարված, և գերազանց խաղաց, այստեղ հարվածել է պետք, Ռումյանով Սեփյան, Ռումյան երկար պահի Ջոկովիչ, և սա Մուսոնդա, իհարկե, եթե հարվածներ և գնդակ հայտնվեր ցանցում, սա կլիներ իսկական գլուխ գործոց, ՎԲ-ի առաջերովից հարված, մեկնարկում իհարկե ավելի խախտում չկար, Ռումյանով Սեփյան, Հերվից, և Կասպարովը հասնում է գնդակին, Վաչեր, Վալմերսոն, խաղթում այստեղ Արախաչատր, այդպես էլ անում է, և Գևոր Կասպարովը պայլուն ծատքով հերացնում է գնդակը, փոխանցում Սարգիս Շահինյան, ընտիր փոխանցում, չկա այստեղ, ոչինչ չկա, գերազանցի համար չի պայքարում Նորայր Գյոզալյանը, Գեղամարությունյանը հաղթում է երկրորդ հարկում, նետվում առաջ, բայց շատ է աջ տանում գնդակը, ներքուշում տուգանային հրապարակ, հարված, և գոլ 2-0, ների ընթացքում գուցե հնարավորություն դա Գևորգ Նրանյանին Նորայր Գյոզալյան, եթե չեմ սխալվում, էական չէ դա արդեն, Ռումյանով Սեփյան, շատ լավ փոխացում էր, և նորից Գևոր Կասպարովը Հերվից, ավելի շատ պաշտպանվում էր, գերազանց է Լուբամբո Մուսոնդա խաղում, բարձրից, և դարպասածողին է արվացում խեղճ Ալեքս Ջունիորը, այս հանդիպումը թե ոչ, այո, պատրաստվում է Վալմերսոն, գերազանց է Վալմերսոն, փոխանցում արված, և ինչ ափսոս էր Վալմերսոն, դաշինը ընդակի մոտ է, բայց Արտուր Յուսպաշյանի հարվածներ, և վերջ բարեկամներ, գատ